Ողջույն բոլորին։ Տեսանյութում կլինի լուսնային 10-րդ օրվա վերաբերյալ, որը սկսվում է հունվարի 30-ին ժամը 12:16-ից մինչև հունվարի 31-ը ժամը 12:36։ Լուսինը գտնվում է եկվորյակ նշանում։ Շատ ակտիվ օր է, կարող եք հանգստանալ ամեն հոգսից։ Բավականին շատ էներգիա կունենաք, որը հարկավոր չէ անհիմն օգտագործել։ Ծանր ֆիզիկական ծանրաբեռնվածության և մտավոր աշխատանքի համար այսօր այդքան էլ բարենպաստ չէ։ Տան և ընտանիքի ամրապնդման, ներքին վերափոխման և բարեգործական գործունեության, խաղաղության և արդարության օր է։ Այսօր կարող եք նվիրատվություններ անել, կապ չունի թե ինչ և որքան, բոլոր այն մարդկանց և երեխաների համար, ովքեր ունեն դրանց կարիքը։ Նաև կարող եք նվիրատվություններ անել եկեղեցիների և տաճարների կառուցման, մանկատների և ապաստարանների պահպանման համար։ Հավատքի և հավատարմության օր է, ինչպես նաև ավանդույթների պահպանման և դրանց հետևելու օր։ Ամեն վիշտ և տխրություն այսօր կանցնի ընդամենը մի քանի ժամում։ Այսօրը մեզ լցնում է սիրով աշխարհի հանդեպ, և ցանկություն է լինում ամեն ինչ անել բոլորի համար։ Լուսնային 10-րդ օրը շատ լավ օր է տան շինարարական աշխատանքներ սկսելու համար, ինչպես նաև տան բարեկարգման այգու հողամասում ոչ շատ ծանր գործեր անելու համար։ Նաև շատ շփվեք ընտանիքի անդամների հետ։ Այսօր հնարավորինս փորձեք օրն անցկացնել ընտանեկան շրջապատում, նաև որևէ օգտակար բան արեք ընտանիքի համար։ Օրինակ, բոլոր ընտանիքի անդամներով մաքրեք բնակարանը կամ վերանորոգման աշխատանքներով զբաղվեք, տան իրեր տեղափոխեք։ Նաև տան համար կարող եք նոր իրեր գնել։ Եթե հնարավորությունը կբավականացնի, ապա կարող եք փոքր շատրվան գնել կամ պատրաստել։ Օրվա խորհրդանիշն է շատրվանը։ Սա վկայում է այն մասին, որ ջրի ցանկացած ընթացակարգ այս օրը օգտակար է, քանի որ ամրապնդվում է մարդու կապը և ջրի տարերքի միջև։ Հղիություն. Որպեսզի լուսնային 10-րդ օրվա բեղմնավորված երեխան երջանիկ լինի, ապա պետք է նախապես պատրաստվեք դրան։ Գնացեք եկեղեցի, աղոթեք նրա հետագա ճակատագրի համար։ Խնդրեք նրա համար երջանիկ ճակատագիր։ Նաև այսօրը բեղմնավորված երեխան շատ սերտ կապի մեջ կլինի իր ընտանիքի հետ, իր նախնիների հետ, որոնք հետագայում շատ կաջակցեն իրեն։ Եթե դուք բարեկեցիկ կյանքով չեք ապրում, ապա հավանական է, որ այսօրվա բեղմնավորված երեխան չկարողանա հարստանալ։ Համենայն դեպս իր համար գումարը չէ, որ երջանկություն կբերի։ Ինքը կունենա հնարավորություն հետաքրքիր կյանքով ապրելու, նաև շատ կսիրի ճանապարհորդել։ Ովքեր ծնվել են լուսնային 10-րդ օրը, այսօրվա ծնված երեխան կարող է ամբողջ կյանք անցկացնել տարբեր երկրներում պտտվելով։ Կսիրի շատ ճանապարհորդել, կարելի ասել կլինի մոլի ճանապարհորդ։ Եթե նույնիսկ չկարողանան իրականացնել իրենց երազանքները հեռավոր երկրների մասին, նրանք ամբողջ կյանքում կերազեն նրանց մասին։ Նրանք ռոմանտիկ են և արկածախնդիր։ Նրանք շատ լավ կապ ունեն տիեզերքի հետ, իրենք էներգիա են վերցնում տիեզերքից, բայց այսօրվա ծնվածների մեջ կան շատ ագահ մարդիկ, և դրա պատճառով հնարավոր է հանդիպեն մշտական խոչընդոտների։ Ովքեր որ ծնվել են լուսնային 10-րդ օրը, ապա կարող եք միանշանակ ձեզ երջանիկ և հաջողակ համարել, քանի որ ձեզ ընձեռվում է ապրել շատ-շատ երկար։ Սուրբ ջուրը, հատկապես մկրտության ջուրը, ձեզ շատ հաջողություն կբերի, ինչպես նաև կբուժի շատ հիվանդություններից։ Մարդիկ անընդհատ կդիմեն ձեզ օգնության համար, քանի որ ձեր ուժն ու էներգիան շատ կլինի։ Դուք պատկանում եք այն ընտրյալներին, ովքեր գրեթե հոգնածություն չեն ունենում։ Եթե անգամ հոգնում եք, ապա ձեզ մոտ կարծես առաջանում է երկրորդ ավելի ուժեղ էներգիա, և կարողանում եք ամեն գործ հասցնել իր ավարտին։ Շատ երջանիկ են նաև լուսնային 10-րդ օրվա ծնված տղամարդիկ, քանի որ իրենց մոտ տղամարդկային ոչ մի խնդիր չի առաջանա։ Այսօր կարող եք խմել կանաչ թեյ և հնարավորինս բնական հյութեր, քանի որ օգնում է մաքրել օրգանիզմը։ Իսկ ոգելից խմիչքից կարող եք նախընտրել կարմիր գինին։ Համենայն դեպս ինչ էլ ուտեք կամ խմեք, լավ կլինի, որ դա լինի ընտանեկան մթնոլորտում։ Սանրվածք. Այսօր բացարձակ բարենպաստ չէ մազերը կտրել, անգամ ծայրերից։ Կտրելուց ավելացնում եք ձեզ մոտ մի շարք հիվանդություններ։ Կարող է խնդիրներ առաջանալ տեսողության, հոտի, համի հետ կապված և բոլոր զգայարանների հետ կապված։ Եթե փոփոխություն եք ուզում անել այսօր, ապա կարող եք ներկել ձեր մազերը։ Կարող եք ձեր մազերը ներկել հնայով կամ դրանով դիմակ պատրաստել և կսել ձեր մազերին։
Այսօր պետք է հնարավորինս հաճախ սանրեք մազերը։ Բիզնես և աշխատանք։ Հիանալի օր է ցանկացած շինարարության մեկնարկի համար։ Լուսնային 10-րդ օրը դա հիմք դնելու օրը։ Կարող եք նաև երկարաժամկետ նախագծեր մշակել, որոնք նախատեսված են ապագայի համար։ Ձեր կյանք հնարավորինս նորույթներ մտցրեք։ Մտածեք բոլոր ոլորտների վերաբերյալ։ Եվ ինչը որ կկարողանաք անել, թե ֆիզիկապես և թե գումարային առումով, ապա սկիզբը սկսեք այսօր։ Կարող եք նաև բացել անշարժ գույքի գործակալություն կամ շինարարական ընկերություն։ Անշարժ գույքի գործարքների դեպքում այսօրը նույնպես հաջողություն կբերի։ Շինարարներն ու վերականգնողները հաջողության կհասնեն ամենադժվար գործերում։ Լավագույն օրերից մեկն է նոր բիզնես սկսելու համար, անգամ բիզնեսը գրանցելու համար։ Այսօրը նաև շատ բարենպաստ է անշարժ գույքի համար։ Ովքեր ցանկանում են վաճառել, կարող են այսօր հայտարարություն տեղադրել։ Իսկ շինարարների մոտ այսօր ամեն ինչ լավ կստացվի։ Լուսնային 10-րդ օրվա բացված բիզնեսը ներդրումներ և ժամանակ է պահանջում իր զարգացման համար, բայց նա շատ շուտ չի կանգնի և ժամանակի ընթացքում կվերածվի կայուն բիզնեսի։ Այսօրը ներկայացված գովազդը շատ արդյունավետ կլինի, իսկ այն գաղափարները, որոնք կհանրայնացնեք, ապա դա կզարգանա։ Անձնական կյանք։ Եթե դուք վիճաբանության մեջ եք, ապա ամենալավ օրը հաշտեցման համար դա այսօրն է։ Այսօրը զակսավորված կամ ամուսնացած զույգերը կլինեն, եթե ոչ հավերժ, ապա միասին կլինեն շատ երկար և շատ երեխաներ կունենան։ Լուսնային 10-րդ օրը խորհուրդ է տրվում շատ անցկացնել ընտանիքի հետ։ Այսօրվա տեսած երազները անիմաստ են։ Լուսինը եկվորյակ նշանում է հունվարի 30-ին ժամը առավոտյան 12:38-ից մինչև փետրվարի 1-ը գիշերն անց։ Եկվորյակները դա Մերկուրի մոլորակն է ղեկավարում։ Այս օրերին ավելի շատ կլինի խոսակցություններ, տեղեկատվություն, հաղորդակցություններ, շատ մտքեր և խոսքեր կլինեն։ Մտավորականների լրագրողների օրերն են։ Լուսինը եկվորյակում լավագույն ժամանակն է շփվելու կարծիք հայտնելու համար։ Կլինեն ավելի շատ քննարկումներ, հեռախոսազանգեր, շտապողականություն, ճամփորդություններ և քննարկումներ։ Նման օրերին դուք չեք կարող հանգիստ նստել։ Լավ օրեր են նրանց համար, ովքեր ունեն արագ լեզու և միտք։ Զգուշացեք դրամապանակից, այս օրերը բարենպաստ են նաև գողերի համար։ Աշխատանք և կարիերա։ Այս շրջանը հաջող է նրանց համար, ում աշխատանքը կապված է տեղեկատվության, միջնորդության և գիտության հետ։ Ռադիոյի, հեռուստատեսության, կրթության, կապի, երկաթուղու և տրանսպորտի աջակիցները կհասնեն ավելին, քան երբևէ։ Ակտիվանում են առևտուրը, նաև տարբեր բորսաները։ Այս շրջանը բարենպաստ է փաստաթղթեր ձևակերպելու, փաստաթղթերով զբաղվելու, նամակներ կամ վեպեր գրելու, լրատվամիջոցներում հայտնվելու համար։ Հիանալի ժամանակ է նաև մանկավարժների համար։ Ֆինանս. Դուք կարող եք վաստակել որևէ միջնորդությամբ, առևտուր անելով, վաճառելով ձեր գիտելիքները և տեղեկատվությունը։ Գումարը, որը հեշտությամբ կստանաք, շատ արագ կծախսեք։ Շատ լավ ժամանակ է գրելու, պայմանագրեր քննարկելու, բայց դրանք վերջնականապես չստորագրելու համար։ Կարող եք գնել գրքեր, գրենական պիտույքներ, կապի սարքավորումներ, համակարգիչներ, ձայնային կամ տեսանկարահանող սարքավորումներ և ավտոմեքենա։ Սեր և հարաբերություններ։ Նման օրը սիրային հարաբերությունն ավելի հեշտ է սկսել ոչ թե կրկոտ հայացքով գայթակղելով, այլ սրամիտ խոսքով կամ տպավորիչ խոստումով։ Այնուամենայնիվ, այս պահին սկսված հարաբերությունները սովորաբար լինում են առանց պարտականությունների, մաքուր, բայց ժամանակավոր։ Խոստումները սովորաբար լինում են դատարկ։ Դուք կարող եք գործընկեր կամ զուգընկեր գտնել ինտերնետից, ծանոթությունների կայքից։ Ավելի հավանական է, որ այս օրերին ձեզ տարբեր մարդիկ գրեն ծանոթանալու համար։ Եթե ցանկանում եք սիրո խոստովանություն անել, ապա ճիշտ ժամանակն է այս օրերին դա անելու համար, քանի որ ճիշտ բառեր կգտնեք ասելու համար։ Ինչպես են երեխաները իրենց պահում այս օրերին։ Երեխաները խոսում են, վիճում, հեշտությամբ են ենթարկվում ուրիշների ազդեցությանը, չափազանց շատ հարցեր են տալիս, չեն կարողանում տեղում նստել։ Նրանց ասել, որ լռեն, նշանակում է պայքարել հենց Մերկուրիի հետ։ Պատասխանեք նրանց հարցերին, օգնեք նրանց լրացնել գիտելիքները, սովորեցրեք նրանց օտար լեզուներ, առաջարկեք հետաքրքիր առաջադրանքներ ինտելեկտը զարգացնելու համար։ Հիանալի է խաչբառեր, հանելուկներ, հնարքներ, վիկտորինաներ լուծելու համար։ Խնդրեք ստեղծել և պատմել հեքիաթ, բանաստեղծություն, փորձեք դա անել ինքներդ, առաջարկեք ստեղծել վեբ կամ արկածային ֆիլմ, քաջալերեք և գովաբանեք նրանց։ Մեծահասակները նույնպես դրա կարիք ունեն։ Երեխան պետք է զգա խոսքի ուժն ու գեղեցկությունը, թե ինչպես խորամանկը կարող է հաղթել ուժին։
Առողջություն և գեղեցկություն։ Ավելի շատ շարժվեք դրսում։ Հեծանվավազք, թենիս, բադմինտոն, վազք, աերոբիկա, բասկետբոլ, դանդով կարող եք զբաղվել։ Այս շրջանը կատարյալ է արոմաթերապիայի, ռուսական բաղնիքի և սաունա այցելելու համար։ Բոլոր նշանների կանայք, որոնց աշխատանքը կապված է ոտքերի վրա երկար կանգնելու հետ և հատկապես կույսն ու ձկները, կարող են օգտվել ոտքերի տակ լոգանքներից, ազրի հատվածում լոգանքներից։ Ջրհոսներին խորհուրդ է տրվում սահմանափակել ծանրաբեռնվածությունը։ Ցանկալի չէ քայլելն ու լողալը։ Փորձեք հնարավորին ձեռքերին և ոտքերին ուշադիր լինել, չծանրաբեռնել ոտքերը։ Շատ մի կանգնեք կամ քայլեք։ Եվ իհարկե տակ հագնվեք։ Անհրաժեշտ է նաև խուսափել ձեռքերի ծանրաբեռնվածության հետ կապված աշխատանքից։ Օրինակ գրամեքենայով կամ համակարգչով շատ չեք կարող գրել։ Խորհուրդ չի տրվում նաև ձեռքով մեծ տեքստեր գրել, ինչպես նաև նկարել։ Աշխատեք այնպես կազմակերպել ձեր աշխատանքային ժամանակը, որ երկվորյակների օրերին աշխատանքը այլ բնույթ ունենա։ Սանրվածք և խնամք։ Այս ընթացքում խորհուրդ չի տրվում մատնահարդարում պիտիկյուր անել, եղունգների երկարացումն առաջվանյա, հոնքեր ձևավորել, թարթիչների ծայրերը ոլորել, մազերը կտրել և ներկել։ Լուսնի դիրքը բարենպաստ է մի շարք մարմնամարզության համար, դեմքի և ձեռքերի մկանների համար։ Անհրաժեշտության դեպքում կարող եք շտկել կզակի ձևը։ Կոսմետոլոգիա։ Այս ընթացքում գել և այլ արհեստական եղունգներ տեղադրել չի թույլատրվում։ Լուսնի այս դիրքը բարենպաստ է կարճատև ծոմ պահելու, մաքրող պրոցեդուրաների, դեմքի մկանների տարբեր մարմնամարզության համար, հատկապես արդյունավետ են մաշկի երիտասարդացման ուղղված պրոցեդուրաները։ Կոսմետիկ միջոցներից նախընտրել են թեթև արագ ներծծվող խոնավեցնող և սնուցող քսուկներ, ինչպես նաև մաշկը ճաքելու միջոցները։